3 ժամը 11:30-ի սահմաններում պաշտպանության նախարարության այն զորամասի պահպանության տեղամասում հայտնաբերվել է ավագ լեյտենանտ Միքայել Դանելյանի դին ռազմային վնասվածքով։ 3 վաղ առավոտյան էլ զորամասի մարտական դիրքում հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող Կարեն Կարապետյանի դին ռազմային վնասվածքով։ Այս գործով ձերբակալվել է ժանկետային զինծառայող։ Երկու սպանությունները տեղի են ունեցել մեկ օրվա ընթացքում երկրորդ բանակային կորպուսում։ Երեկ այնտեղ այցելած Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը դատելով պաշտոնական տեղեկատվությունից միայն ընդհանրական անդրադարձ է կատարել տեղի ունեցածին, ձեռնպամնալով անգամ կադրային լուծումներից։ Նույն բանն արել է այսօր Նիկոլ Փաշինյանը, երբ այցելել էր պաշտպանության նախարարություն տարեկան հաշվետվություն ընդունելու։ Անցած տարի զոհված 75 զինծառայողից միայն 20-ի դեպքում է մահացու կրակոցը հրադադարի խախտման հետևանք։ Մնացածի պատճառները տարբեր են՝ ոչ կանոնադրական հարաբերություններ, անվտանգության կանոնների խախտում, ի խոսքով արդյունավետ և անորակ կառավարում։ Տարին փաստորեն սկսվել է նույն բացասական տենդենցով, ինչը հիմք է տալիս պնդելու, որ ներքին թշնամին հակառակորդից ոչ պակաս խժռում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, բանակը։ Այդ ներքին թշնամին բանակում ամենաթողության մթնոլորտն ու ռեֆորմների բացակայությունն են, ինչն իր հերթին նշում է, որ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասերյանն իրենց տեղում չեն։ Քաղաքական պատասխանատվության ինստիտուտը սակայն չի գործում։ Պապիկյանն իր պաշտոնից չզրկվեց անգամ անցած տարվա հունվարին, երբ Հայաստանի զինված ուժերում գրանցվեց ամենաողբերգական միջադեպը՝ Վարդենիսի զինվորական կացարանում ողջակի զվեց 15 զինծառայող։ Դպրոցի անորակ կախիչի կամ բասկետբոլի ոչ պատշաճ վահանակի համար երկու մարզպետներ և Կոմիտեի նախագահ պաշտոնան կարվեցին։ Արդյոք մարդը և նրա կյանքը Փաշինյանի համար արժեք չեն։ Երբ է պաշտոնան կարվելու Սուրեն Պապիկյանը, որի կառավարման հետ նույնանում են զինված ուժերում արմատավորված բարդակն ու ամենաթողությունը։ Սա հորդոր չէ, սա պահանջ է։ Փաշինյանի սիրած պատմական կերպարը թերևս Մուսոլինին է, ով նույնպես իր յուրայիններին օրենքից վեր էր դասում, իսկ օրենքը որպես ռեպրեսիվ մեթոդ կիրառում էր իր բոլոր ընդդիմախոսների դեմ։ Շուրջ մեկ տասնյակ քաղաքական գործիչների և պատգամավորների երաշխավորությունը չհամոզեց դատավոր Վահե Դոլմազյանին ազատ արձակել ընդդիմադիր Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանին։ Դատավորը մերժեց տնային կալանքի 40 միլիոն դրամ գրավի և երաշխավորության միջնորդությունները և Աշոտյանի կալանքը երկարաձգեց ևս 3 ամսով, մինչև ապրիլի 15-ը։ Հայաստանում առհասարակ անիմաստ է խոսել արդարադատության դատական համակարգի անկախության մասին։ Քաղաքական հասարակական հնչեղություն ունեցող բոլոր գործերով դատավորներն առաջնորդվում են ոչ թե օրենքով, այլ Փաշինյանի կամքով, նրա խայտառակ հրահանգներով։ Արմեն Աշոտյան, Նարեկ Մալյան, Ալբերտ Բազեյան, Մամիկոն Ասլանյան, այս շարքը կարելի է համալրել բազմաթիվ անուններով։ Նրանք բոլորն անազատության մեջ են, որովհետև համարձակվել են Փաշինյանից տարբերվող դիրքորոշումներ ունենալ։ Փաշինյանը հետևողականորեն ոչնչացնում է նաև Հայաստանի միջազգային վարկը։ Անցած տարեվերջին Միսակ Բալասանյանը հետ է կանչվել Իրաքում Հայաստանի դեսպանի պաշտոնից։ Միսակ Բալասանյանը այս պաշտոնին նշանակվել էր անցած սեպտեմբերին։ Նա Գյումրիի նախկին քաղաքապետ Սամվել Բալասանյանի որդին է։ Հայաստանի դիվանագիտության պատմության մեջ գոնե ես նման կարճ պաշտոնավարում չեմ հիշում։ Միանգամից ասեմ, որ այս իշխանությունը հասել է աննախադեպ հերթական նշաձողին։ Դիվանագիտական ծառայությունը դարձրել է ներքաղաքական կյանքի պատանդ։ Միսակ Բալասանյանը դեսպան նշանակվեց քաղաքական առևտրի արդյունքում։
նրա հոր հովանավորությունը վայելող կուսակցությունը պետք է Գյումրիի քաղաքապետի պաշտոնը զիջեր ԿՊ-ին, ավելի ստույգ Աննա Հակոբյանի ազգականին։ Այս գործարքն ինչ-որ պատճառով տեղի չունեցավ։ ԿՊ-ն Գյումրիի ավականիում խզեց դաշինքը Բալասանյանի արբանյակ կուսակցության հետ, տապալեց աջոր տարվա բյուջեի ընդունումը, իսկ դեսպանը հետ կանչվեց։ Հիմա քաղաքացիական պայմանագիրը մտածում է, ինչպես զավթել իշխանությունը Գյումրիում, Ալավերդու պատմությունը դեռ չմարսած։ Գիտենք մեկ հատված Գյումրիի ավականու անցած բարևերջի նիստից։ 2024 թվականի բյուջեն հաստատելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ծերնպան, 15 կողմ, 11 դեմ, 6 ծերնպան, որոշումը ընդունված չէ, քաղաքի բյուջեի հետ կապված խիրջը ու ընթացիկը թողնում եմ ձեզ ժողովրդը։ Մենք շատ ու շատ ունենք ծրագրեր ներկայացնելու, բայց որ չի ընդունվի, Աստված բոլորի հետևն է, ամեն մարդու խնդրի դիմաց, որ Աստված իր դեմը պետք է։ Պարոն Սամսոնյան, մեր քաղաքի բնակչության աշխենի կարող ենք պարտականանալ, թե մենք այսքան նախատեսած աշխատանքներ որ նոր ուզում ենք կանենք, բայց ինչ-ինչ ամբիցիաների ձևերով, ինչ-ինչ արդյունքներով դեմ եմ ասում։ Կասնեն տարիներ ու պատմաբանները կգրեն Նիկոլի թվի կամ նրա մասին, թե ինչպես էր մի պրովինցիալ ու բարդույթավորված մարդ պայքարում 3-րդ հանրապետության դեմ բոլոր ճակատներով։